Սիրելի հետևորդներ, ես այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել մի շատ հետաքրքիր և արդյունավետ աշխատող ինկուբատոր։ Դա Normal Looper ինկուբատորն է, C10, որը աշխատում է շատ արդյունավետ ավտոմատացված համակարգով, գրեթե լրացուցիչ աշխատանք և ուժ մեզանից չի պահանջում։ Ահա տեսեք, արդեն իմ ինկուբատորում այն պրոցեսն է, երբ ձվերը շարված են։ Ես մանրամասնորեն կարող եմ ներկայացնել, թե ինչպես է անցկացնում այդ ինկուբացիոն շրջանը։ Ուրեմն, ընտրում ենք ձվերը, որոնք դրված դնում ենք սուր մասով դեպի ներքև։ Այդ ձվերը մենք հավաքում ենք 1-7 օրերի ընթացքում։ Նախընտրելի է, որ դրանք լինեն այդքան օրվա տևողության և լինեն առանց դեֆորմացման։ Դրման օրը մենք չենք հաշվում, հաշվում ենք հաջորդ օրվանից և ուրեմն ինկուբացիոն շրջանում կատարում ենք հետևյալ ցուցումները։ Այ եթե դուք ցանկանում եք դնել ինկուբացիա, այս նյութը ձեզ շատ կօգնի և եթե հետևեք այս ցուցումներին, շատ արդյունավետ ճուտիկները դուրս կգան, գրեթե գերակշռող մասը դուրս է գալիս։ Ուրեմն ինկուբացիոն շրջանում նախքան ձվերը շարելը մենք ախտահանում ենք ինկուբատորը, եթե դրանից առաջ դրել ենք, ախտահանում ենք ինկուբատորը, որից հետո շարում ենք ձվերը սուր կողմով, թեքությամբ և ձգում ենք այսպիսի սպունգներով, որպիսի երբ պտտեցման մեխանիզմը աշխատի, ձվերը չտեղաշարժվեն, լինեն շատ ամուր։ Այդ տեսնում եք, սպունգներով ամրացրել ենք։ Հետո լցնում ենք ջրամանները, ինկուբատորի մեջ երկու կողմերում դրված են ջրամաններ, դրանք պետք է ապահովեն խոնավությունը, դրա համար պետք է լցնել դրանք ջրով։ Ձուն շարում ենք ուղիղ և միացնում ենք։ Միացնող պտտող մեխանիզմը միացնում ենք և դնում ենք ջերմաստիճանը 37.8, իսկ խոնավությունը սկզբից 55°C։ 3 օրը 1, սիրելի հետևորդներ, պետք է փոխել, այսինքն ավելացնել ջուրը, որովհետև այն պակասում է։ 11-րդ օրից սկսած օդափոխում ենք 2 անգամ 5-ից 10 րոպեով առանց անջատելու տաքացուցիչը։ Կան մարդիկ, որոնք ինկուբացիոն շրջանում անջատում են տաքացուցիչը հենց 11-րդ օրից, բայց մենք փորձել ենք և սա շատ արդյունավետ է աշխատում, ուրեմն 11-րդ օրից սկսում ենք օդափոխել 2 անգամ 5-ից 10 րոպեով առանց անջատելու տաքացուցիչը։ 16-ից 19-րդ օրերի ընթացքում օդափոխում ենք 15 րոպե անջատելով տաքացուցիչը։ 19-րդ օրը գալիս է ամենահետաքրքիր օրը, 19-րդ օրը ստուգում ենք ձվերը և ուղիղ դնում ամանի մեջ։ Հանում ենք ավասկոպի միջոցով, փորձում ենք, տեսնում ենք, որ ձվերը, որ չի ձևավորվել, սաղմն է, ինչ-որ սաղմ չի եղել և այլ խնդիրներին առաջացել, հանում ենք այդ ձվերը, մնացած ձվերը շարում ենք և ուղիղ դնում ենք ամանի մեջ։ Քչացնում ենք ջերմաստիճանը 37.5°C, իսկ խոնավությունը 80°C։ Անջատում ենք պտտելու մեխանիզմը, որովհետև այլևս պետք չէ այն, և 20-րդ օրը ձվերը սկսում են ճաքել։ Չեք պատկերացնի, թե ինչքան հետաքրքիր զգացողություններ են այդ օրը, երբ սպասում ես և արդեն ձվերը սկսում են ճաքել և աստիճանաբար դուրս են գալիս ճուտիկները մինչև 21-րդ օրը։ Կարող ենք ճուտիկներին թողնել մի քիչ չորանան ինկուբատորի մեջ և այնուհետև տեղափոխում ենք այլ տակ տեղ, դա կլինի բրուդեր, դա կլինի ձեր կողմից պատրաստված արկղիկ, բայց ասեմ, որ պիտի ջերմաստիճանը լինի 32°C։
ես թե ինչպես ենք կերակրում դրանից հետո ճուտիկներին առաջին օրերին, ունեմ տեսանյութ, կարող եք այդ տեսանյութը դիտել, եւ ես հաջորդ տեսանյութը կպատրաստեմ այն օրը, երբ կլրանա իմ ինկուբացիոն շրջանի 19-րդ օրը, կստուգենք ծվերը, ուղիղ կշարենք, ես այդ մասին տեսանյութ կնկարեմ, եւ դուք կտեսնեք, թե ինչպես են դուրս գալիս 20-րդ օրը մեր ճուտիկները։ Շնորհակալություն դիտումների համար, կարծում եմ այս ցուցումները ձեզ շատ օգուտ կտան եւ դուք ունենաք շատ ճուտիկներ ինկուբացիայից։ Շնորհակալություն, եթե հավանում եք էջը, սեղմեք լայք կոճակը եւ ես կշարունակեմ ձեզ շատ հետաքրքիր խորհուրդներ տալ։